Բարի երեկո, խոսքի իրավունքն արդեն եթերում է, մենք զրուցելու ենք ազգային ժողովի պատգամավոր Գևորգ Պապոյանի հետ, որը ներկայացնում է իմ քայլը խմբակցությունը, բարոյ ձեզ, շնորհակալ եմ հրավիրել։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Եկամտահարկը կհամարտեցվի վարկային կազմակերպությունների, գրավատների և փոխանակման կետերի պետ տուրքը կմեծանա։ Այսօր երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունվեց հարկային օրենսգրքում փոփոխությունների այդ փաթեթը։ Ձեր հանձնաժողովի նախագահ Բաբկեն Թունյանն ասում է, որ այս հարկային օրենսգիրքը ակնհայտորեն ավելի լավն է, քան այս պահին գործողը։ Հիմա խնդրում եմ մեջ բերեք այդ ակնհայտ դրական տարբերությունները։ Շնորհակալություն հարցի համար։ Երեք հիմնական դրույթ կա, որոնք թույլ են տալիս պնդելու, որ այո, այս հարկային օրենսգիրքը ակնհայտ լավն է գործողից։ Առաջինը դա եկամտային հարկի համահարթեցումն է, որի արդյունքում Հայաստանի Հանրապետության բոլոր եկամտային հարկ վճարողների վճարած եկամտային հարկի տոկոսը դրույքը կիչնի։ Մի մասի դեպքում 36%-ից ժամանակի ընթացքում կիչնի 20%-ի, մյուս մասի դեպքում 28%-ից կհասնի 20%-ի և երրորդ խմբի համար 23%-ից կիչնի 20%-ի։ Այսինքն չկա որևէ մի խումբ եկամտային հարկ վճարող, ընդհանրապես վարձու աշխատողներ, ովքեր չեն օգտվի այս արտոնությունից։ Երկրորդը դա շահութահարկի նվազեցումն է, 20%-ից շահութահարկը իջնելու է 18%-ի։ Եվ երրորդ խումբը դա ավելացված արժեքի հարկի շեմի ավելացումն է։ Այսօր 58-35 միլիոնից բարձրանալու է 115 միլիոնի։ Սա շատ կարևոր է և հատկապես ավելի քան 2000 տնտեսվարող սուբյեկտ այսօր սպասում էին այս որոշմանը և օր առաջ սպասում են հիմա, որ արդեն նախագահը ստորագրի և ըստ էության հարկային օրենսգիրքը մտնի ուժի մեջ, որովհետև այնպիսի իրավիճակ է հարկային օրենսդրությամբ և հաշվապահական կանոններով, որ եթե նրանք հաղթահարեն 58-35-ի շեմը և հայտնվեն ավելացված արժեքի հարկի հարկման դաշտում, այնուհետև եթե մենք 115 միլիոնի օրենքը մտնի, ապա նրանք չեն կարող հետ գալ, գոնե այս տարվա կտրվածքով, և բնականաբար այս 2000-ից ավել տնտեսվարող սուբյեկտները, որոնք այդ 58-ից 115 միլիոնի տարեկան շրջանառության այդ արանքում են գտնվում, նրանց համար սա շատ կարևոր փոփոխություն էր և նրանք սպասում էին, սրանք երեք այն ակնհայտ ուրեմն դրական կողմերներին, բայց կային նաև համակարգային, բայց կա նաև բազմաթիվ այլ դրական կողմեր, օրինակ, այսօր գիտենք, որ ավտոմեքենաների ներմուծմամբ և վաճառքով զբաղվող բազմաթիվ հայրենակիցներ ունենք, հատկապես վերջին տարիներին սա յուրօրինակ բիզնես է վերածվել և Հայաստանից էլ հատկապես այդ մեքենաները արտահանվում են Ղազախստան, այո, Ղազախստան, ԵԱՏՄ մյուս երկրներ, և ինչ են անում մեր քաղաքացիները, որպեսզի բարձր հարկեր չվճարեն, որովհետև ըստ էության եթե նրանք այդ հարկը վճարեն, նրանց փող չեն աշխատի, այո, փող չեն աշխատի, մրցունակությունն էլ կնվազի, գնում են հեռավոր բարեկամների, ծանոթների, ընկերների անուններով, թղթեր են ձևակերպում և այդ ձևակերպված թղթերով մեքենա ներմուծում, սրա մասը ակնհայտ է, բոլորս էլ սրա մասին գիտենք, կամ էլ ստիպված են լինում ուրեմն թանկ գնով ներմուծել, վաճառել, ինչի արդյունքում շահույթ չեն ունենում կամ չեն կարողանում այդ մեքենան վաճառել։ Հիմա հարկային օրենսգրքով ինչ է ասվում, ասվում է այլևս այդ շրջանառության այդ բարձր հարկը, հա, բարձր հարկերը, որոնք սահմանված էին, այլևս չեք վճարելու, ընդամենը ամեն մի մեքենայի ուրեմն 1%-ի չափով է դա լինելու, որը ըստ էության մեծ գումար, այո, մեծ գումար չէ, եւ ըստ էության ամբողջությամբ նաեւ սրա շուրջ որևէ բողոք չի եղել։ Սա նույնպես շատ կարևոր փոփոխություն է, որը իրականացվել է, եւ այս շարքում բազմաթիվ այլ փոփոխություններ են եղել, օրինակ մի առաջարկ, ես 15 առաջարկ եմ կատարել հարկային օրենսգրքի շուրջ, որից 8-ն են ընդունել, ներկայացնեմ մեկ առաջարկ, որը իմ առաջարկը, որը ընդունվել է։ Գործող իրավակարգավորումներով, երբ որ շրջանառության հարկից դեպի անցում պետք է կատարվի ավելացված արժեքի հարկի հարկման համակարգ և տնտեսվարող սուբյեկտը եթե համաձայն չէ դրա հետ, նա կարող է բնականաբար վարչական դատավարության օրենսգրքի համաձայն նա դիմում է վարչական դատարան և վարչական դատարանը, ասենք օրինակ 2-5
ամիս հետո, 1 տարի հետո որոշում է կատարում, որ որոշում է կայացնում, իթե նրանք պետությունը սխալ է եւ այո, դուք պետք է շրջանառության հարկով հարկվեք, բայց այս մարդը ամբողջ ընթացքում նա ԱՀԵ-ի վճարել եւ դրա հետ վերադարձի հաշվանցման հնարավորությունը ըստ էության չկա։ Գերավճարել։ Իհարկե, այո, հիմա իմ առաջարկով այսպես է, եթե դիմում է վարչական դատարան, ապա նա շարունակում է համարվել շրջանառության հարկ վճարող, բայց եթե վարչական դատարանում ապարզում է, որ այո, նա պետք է ավելացած արժեքի հարկ վճարել, ապա նա այդ օրվանից սկսած կվճարի ԱՀԵ գումարած տուժու տուգանքները, այսինքն այնպես չէլ չի, որ բոլորը կարիթավորվեն եւ դատի կտան։ Այո, եւ այսպես բազմաթիվ դրական կողմեր ունի այս նոր օրենսգիրքը, այս համահարթեցմամբ, տեսեք, բյուջեի եկամուտները արդյոք չեն նվազելու։ Նվազելու են, իհարկե նվազելու են։ Շատ ճիշտ եք նշում, շատ կարևոր հարց է, 27 միլիարդ դրամով ավելի պակաս է։ Այո, ավելի պակաս բյուջետային եկամուտներ են այս առումով գեներացվելու պետական բյուջե եւ ինչ եղանակով է դա լուծվելու։ Լուծման փոքր ուղղություններից մեկը, ըստ էության ոչ էական ուղություններից մեկը, դա ակցիզային հարկող որոշ ապրանքների ակցիզի ավելացումն է, որը ըստ էության բարեկամ մոտ 3% է, չէ՞, եթե չեմ սխալվում։ Այո, 3%, որը ըստ էության ոչ ամբողջությամբ այդ եկամուտներն է, ուրեմն այդ բյուջե հետ վերադարձնելու, ոչ էլ գնի վրա, գնաճի վրա լրջագույն ազդեցություն է ունենալու, օրինակ 1 լիտր բենզինի վրա 3% աճի պայմաններում 0.37 լումա է 1 լիտր բենզինի գինը դրանով ավելանալու։ Այսինքն սա համարել, որ դրա հետևանքով կլինի գնաճ, ճիշտ չէ, չափազանցված է։ Այո, չափազանցված է։ Բայց դա որոշակի մի քանի միլիարդ դրամ եկամուտ ապահովում է պետական բյուջե։ Հիմնական ուղղությունը ըստ էության կառավարության շեշտադրումը հետևյալն է, որ նշված, ուրեմն ավելի ցածր հարկային տոկոսադրույքների պարագայում բիզնես գրավչությունը, ազգային տնտեսության գրավչությունը, մրցունակությունը ավելի կբարձրանա, հետևաբար նոր ներդրումներ կլինեն, ինչի հետևանքով մասշտաբի էֆեկտով շատ ավելի հարկային եկամուտներ կգեներացվեն, քան այս պահին կարող են լինել։ Բացի այդ, հարկային վարչարարության խստացման, ինչպես նաև մեր քաղաքացիների, այսպես ասեմ, դրական վարկագծի հետևանքով արդեն իսկ կառավարությունը պլանավորել էր 40 միլիարդ դրամ ավել հարկ հավաքել, բայց 62 միլիարդ դրամ ավել հարկ է այս տարի նվազագույնը, այդքան ավելի հարկ է պլանավորածից հավաքելու։ Այսինքն, այստեղ նաև մեր քաղաքացիների վարկագիծն ու հարկային վարչարարությունը օգնում են նաև այդպիսի բացերը փոխհատուցելու։ Շատ լավ, ներդրումային գրավչությունից խոսեցիք, տեսեք, ձեր օպոնենտներն ասում են, որ հարկային օրենսգիրքը չի լուծում կարևորագույն այդ հարցը, չի ձևավորում այնպիսի ներդրումային միջավայր, որի պարագայում ներդրողը միանշանակ որոշում կայացնի հոգուտ Հայաստանում ներդրումների կատարման։ Որն է ձեր հակառակում համոզելու, այսպես ասեմ, մոտիվացիան։ Շնորհակալ եմ հարցի համար, լավ հարց եք տալիս։ Եկեք հասկանանք, ինչն է ազդում ներդրումային միջավայրի վրա։ Անհատեսելիությունը նախ եւ առաջ։ Այո, ներդրումային միջավայրի վրա, եթե գլոբալ առումով բաժանենք երկու մասի, մակրոգործոններ կան եւ միկրոգործոններ կան։ Մակրոգործոնները ըստ էության անվերահսկելի գործոններ են եւ բիզնեսն ու բիզնեսը, հատկապես բիզնեսը որևէ ազդեցություն դրանց վրա չունի, պետությունը մասնակի։ Միկրոգործոնների վրա որոշակի ազդեցություն, այո, պետությունը կարող է, օրինակ, կոռուպցիա կա թե չկա, դա ազդեցություն է, բայց ասել, որ կոռուպցիա կա, ուրեմն ներդրում չի լինի կամ չկա ներդրում կլինի, չափազանցված է, գործոն է։ Նույնը հարկային բարենպաստ միջավայրն է, այսինքն ցածր հարկերը դրանք նպաստում են ներդրումներին, այո, բայց միայն ցածր հարկերով կարող է դա բավարար ըստ էության չլինել։ Այսինքն կան մի շարք մակրոգործոններ, որոնք որ քաղաքական, ռազմաքաղաքական, աշխարհագրական, տնտեսական եւ այլն, որոնք որ ըստ էության շատ ավելի մեծ ազդեցություն ունեն, բայց եղած իրավիճակում, երբ որ հարկային տոկոսադրույքները իջեցվում են, ապա բնականաբար դրանք չեն կարող դրական ազդեցություն չունենալ։ Այլ խնդիր է, թե դրա վերջնարդյունքում ինչպիսի ազդեցություն կունենա։ Բացի դրանից, շատ կարևոր խնդիր է, թե պետությունը հատկապես հարկային փոփոխությունները ձեռնարկելուց ինչի հարկերն է
ինչեցնում եւ դրանով ինչ ուղերձ է տալիս։ Այսօր ընդհանուր առմամբ մեր երկրում ներմուծմամբ զբաղվող եւ արտահանմամբ զբաղվող ճյուղերի միջև կամ երկու գործարար, որը մեկը ներմուծմամբ է զբաղվում, մեկը արտահանմամբ, երբ որ այս մարդկանց համատության մեջ ենք դնում, ներմուծմամբ զբաղվող գործարարի շահութաբերությունը շատ ավելի բարձր է։ Ավելին, կան ոլորտներ, կան ճյուղեր, մինչև 2-2.5 անգամ շահութաբերության մակարդակը ներմուծման մեջ ավելի բարձր է։ Հիմա պետությունը ինչ պետք է անի այս պարագայում։ Բնականաբար այնպիսի հարկային վարչարարություն կիրառի, այնպիսի հարկային քաղաքականություն կիրառի, երբ որ ավելի շատ բարձրանան, ուրեմն ավելի կչանան կամ այս պարագայում կչանան արտահանմանը միտված ճյուղերի հարկերը։ Այս պարագայում իհարկե շահութահարկի իջեցումը, այսպես ասենք, համահարթ եղավ եւ բոլորի համար եղավ, կարող ենք ասել, որ օրինակ մոլերը եւ առևտուրը, ուրեմն մանրածախ առևտուրը ըստեղության նույնպես շահեցին, բայց նաեւ ակնհայտ է, որ արտահանողը տուժեց։ Արտահանողը չտուժեց, որովհետև արտահանողի համար էլ շահութահարկը իջավ, բայց շահութահարկի իջնելը հատկապես ձեռք է տալիս եկամտային հարկ վճարողներին, որը ներողություն, ուրեմն արտահանմանը միտված ճյուղերի զարգացմանը հատկապես ձեռք է տալիս այս եկամտային հարկի համահարթեցումը։ Ինչու? Որովհետև եկամտային հարկի պարագայում եկամտային հարկ վճարողները նույն տնտեսական գործունեությամբ զբաղվելու դեպքում ունենք շատ ավելի շատ արտահանող ճյուղերում ավելի շատ աշխատակից դունես, քան ներմուծող։ Օրինակ հագուստ արտադրողը կամ տեքստիլ արտադրության մեջ ներգրավված աշխատողը ինքը ունի մի քանի 100 աշխատող, բայց այդ նույն տեքստիլը ներմուծողը ինքը մի քանի տասնյակ, ունի իսկ մի քանի աշխատող կարող ունենալ։ Հետևաբար եկամտային հարկի մասով հարկային բեռը անհամաչափ մեծ է, եւ եթե ընդհանուր առմամբ իջեցում է նախատեսվում, այդ ավելի մեծ չափով դա օգուտ է բերում արտահանողներին եւ արտադրողներին։ Այս առումով նույնպես կարծում եմ, որ արտահանմանը եւ ազգային տնտեսության մրցունակությունը էականորեն հարկային նոր օրենսգրքի բարեփոխումները նպաստել է։ Այնուամենայնիվ մտահոգությունները օրենսգրքում արված փոփոխությունների վերաբերյալ շատ էին, ձեր եւ ձեր թիմակիցներ ինչի անանք ստացնում այն, որ միայնակ եք կրելու ձախողման պատասխանատվությունը։ Իհարկե ոչ ոք չի ուզում, որ ձախողեք, որտեւ խոսքը գնում է մեր երկրի տնտեսության մասին, բայց այնուամենայնիվ տեսական հնարավորություն ձախողելու կա, ճիշտ է։ Եթե թողենք տեսական հնարավորություն եւ ըստ էության գործնականում մտածենք կա այդպիսի հնարավորություն, թե ոչ, ես գործնականում այդպիսի հնարավորությունը ըստ էության տնտեսագիտական միտքն էլ է ընդունում, որ չկա։ Մարդիկ ընդունում են, որ կարող էր ենթադրենք լինել չհարկվող շեմ, կարող էր լինել որոշակի պրոգրեսիվություն, որը ավելի լավը կդարձներ, բայց ես չեմ լսել որևէ մի տնտեսագետի, որ ասել է, որ սա այս հարկային օրենսգիրքը ավելի վատն է, քան գործողը նոր ընդունվածը։ Ասում են, որ կարելի էր ավելի լավը դարձնել, կարելի է, սա մեկ քայլ առաջ է, կարելի էր երկու քայլ առաջ անել, վիճել կարելի է սրանց շուրջ, բայց ըստ էության իմ նշած եւ բազմաթիվ այլ բարեփոխումները չեն կարող ապացուցում են, որ այդպես չէ, սա իրոք մեկ քայլ առաջ է եւ սա սպասված փոփոխություններ էին եւ բոլորը սպասվում են։ Այո, ես հիմա կարող եմ նշել մի քանի ուղություններ, որոնցով կարելի է, ինչու՞ չէ, նաեւ այլ ավելի շատ հարկեր իջեցնել, բայց մենք պետք է հաշվի առնենք, որ մեր բյուջեն ըստ էության ունի երկու հիմնական շատ մեծ ծանրաբեռնված ուղություններ, նո հատկապես սոցիալական եւ հասկանալի է մնացած ուրեմն հատվածը, եւ այստեղ ավելի շատ նվազեցումը կարճաժամկետ կտրվածքում ռիսկեր է պարունակում։ Ժամանակի ընթացքում, այո, միգուցե երբ որ այս օգուտները տանք եւ տնտեսական ակտիվությունը ուրեմն մեծանա եւ մասշտաբի էֆեկտով բյուջեում զգալի մուտքեր ապահովեն, կարելի է նաեւ անցնել մեկ քայլ առաջ, այլ ավելի մեր ներդրումային միջավայրը գրավիչ դարձնենք, հարկերը այլ ավելի իջեցնելով։ Այս առումով կարելի է մտածել եւ պետք է հետեւել տենդենսներին, բայց այն, ինչ որ մենք ունենք, ըստ էության, այո, մի քանի քայլ ես կասեմ առաջ է գործում։ Լավ։ Այն, որ ասում եք, առաջիկայում կունենանք նոր հարկային օրենսգիրք, ձեր հանձնաժողովի նախագահն էլ այս մասին ասում, սակայն դա պետք է լինի մտածված եւ իրոք թռիչքային աճ ապահովող։ Լավ, իսկ ի՞նչ ներ խանգարում, որ մի քիչ էլ սпасենք եւ միանգամից ունենայինք այդ լավը։ Հիմա ինչպես եք ներդրողին համոզելու մեծ փող դնել բիզնեսի մեջ, եթե դեռ էլի են փոփոխություններ սпасվում։
Շատ կարևոր հարց եք բարձրացնում, որովհետև անընդհատ հարկային օրենսգրքում փոփոխությունները որոշակի անորոշություն առաջացնում են, բայց այստեղ շատ կարևոր է, որ մեսիջը ի սկզբանե պետք է լինի, սա լինելու է բարեփոխում, այսինքն այնպես չի լինելու, որ հարկային տոկոսադրույքները բարձրանալու են, նվազագույնը, այսինքն պահպանվելու են կամ իջնելու են։ Այս առումով ցանկացած փոփոխություն, կարծում եմ, եթե այդպիսի փոփոխություն լինի, բիզնեսը չպիտի բողոքի, այլ ընդհակառակը ինքը կսպասի նման ուրեմն փոփոխությունների։ Երբ որ մենք խոսում ենք հարկային օրենսգրքում բարեփոխումների մասին եւ նշում ենք, որ ինքը այն կատարյալ չէ, այո, կատարյալ չէ, նույնիսկ եթե ինչ-որ մի բան այսօր մենք համարենք կատարյալ, ինքը ժամանակի ընթացքում պետք է իր վրա անընդհատ աշխատել։ Օրինակ, դեռևս վարչահարության հետ կապված զգալի խնդիրներ կան, ձևակերպումների հետ կապված զգալի խնդիրներ կան, բարդ նախադասություններ, որոնք որ միգուցե երկիմաստություններ են առաջացնում եւ այլն եւ այլն։ Եվ ընդհանրապես ես կարծում եմ, որ երբ որ մենք խոսում ենք կատարյալ հարկային օրենսգրքի մասին, այսպես ասած ավելի բարակ հարկային օրենսգրիք մենք նկատի ունենք, երբ որ հարկերի հարկատեսակների քանակը ավելի քիչ է, շատ ամեն ինչ շատ հստակ է, փոխկապակցված, ուրեմն գործողությունները ավելի քիչ են եւ այլն։ Բայց ես ուզում եմ նաեւ այս պրոցեսի մի շատ կարևոր բանի անդրադառնալ, մասնավորապես գույքահարկի ռեֆորմին, որը չկա հարկային օրենսգրքի այս բարեփոխումների փաթեթում, բայց կարող է լինել, բայց քանի որ այս տարվա ընթացքում լինելու է, սա անպայման անդրադառնամ եւ սա շատ կարեւոր է համահարթեցման սկզբունքով։ Աստղաբաշխական թվեր են ասում գույքահարկի բարձրացման։ Հիմա ես դրա մասին խոսեմ, որտեղ ես նաեւ մի փոքր վարժություն եմ արել դրա շուրջ։ Ուրեմն տեսեք, մեզ հիմնական մեղադրանքը ո՞րն է։ Որիշ մեկը չի ասում, որ վատ է, որ մարդկանց եկամուտները, օրինակ 200 000 դրամ ստացող մարդու կամ 300 000 դրամ ստացող մարդու եկամուտը ավելացնում ենք։ Մենք մեղադրում են, որ 100 000 դրամ ստացող մարդու եկամուտը 3 տարում է աստիճանաբար ավելանալու եւ ավելի փոքր չափով, քան ասենք 200 000 դրամ ստացողին։ Այստեղ շատ կարեւոր խնդիր կա։ Աշխատավարձի ավել կամ պակաս հարկելով դա իմ ներքին համոզմունքն է, սոցիալական արդարության հնարավոր չի հասնել, որովհետև աշխատավարձով ապրող մարդը դա երբևէ չի կարող լինել հարուստ կամ հարստանալ։ Նույնիսկ այսինքն 155,000, 255,000, 350, նույնիսկ 1 միլիոն դրամ ստացող մարդը դա հարուստ մարդ չէ։ Նա կարող է լավ փորձառություն ունի, լավ գիտելիքներ ունի, լավ կրթություն է ստացել, գիտական աստիճան եւ այլն, դրա հաշվին ստանում է բարձր աշխատավարձ, բայց ես կարծում եմ, որ նման մարդկանց մենք պետք է խրախուսենք, նման մարդկանց մենք պետք է ոգևորենք եւ մեր հասարակության մեջ պետք է տեսնեն, որ լավ կրթություն ստացող մարդը, լավ սովորած մարդը, լավ փորձառություն ունեցող մարդը, այո, բարձր աշխատավարձ է ստանում, եւ այո, մենք այդ մարդուն շատ չենք հարկում, որպեսզի նրա աշխատավարձը արհեստականի չեսնենք եւ դրանով սոցիալական արդարություն ստեղծենք։ Այսինքն, աշխատավարձի պրոգրեսիվ հարկումը եւ սոցիալական արդարությունը իրար հետ կապելը, ես կարծում եմ, անարդար է։ Խնդիրը ուրիշտեղ է։ Ինչպես գալ սոցիալական անարդարության վերացման։ Սոցիալական անարդարության վերացման համար ոչ թե պետք է, ասենք, 80,000 դրամ ստացող մարդու աշխատավարձը 23%-ի փոխարեն հարկենք 15%-ով, ոչ 20%-ով հարկել, 23-ից ոչ թե իջացնենք, օրինակ, ինչպես նշում են, ասում են 20%, կամ ասենք օրինակ 15%, այլ այդպես չպիտի լինի։ Պետք է ընդհանրապես չլինի 80,000 դրամ ստացող աշխատավարձ ստացող մարդ։ Հիմա դրա համար ինչ է պետք անել։ Դրա համար պետք է նվազագույն աշխատավարձը բարձրացնել։ Այս առումով հիմա դիսկուս կա կառավարության եւ ազգային ժողովի միջեւ, նվազագույն աշխատավարձը չհարկվող շեմը 55,000-ից բարձրացնել 63,000, թե 68,000։ Այս քննարկումների մեջ տարբեր խնդիրը ֆինանսական միջոցներ, առկայություն եւ այլն։ Սրանց մասին, այսինքն մենք 55,000-ից քայլ ենք կատարում նվազագույն չհարկվող շեմը 63,000-ի կամ 68,000-ի, եւ սա պետք է դարձնենք սովորություն, ժամանակի ընթացքում անընդհատ նվազագույն աշխատավարձը մենք ժամանակի ընթացքում բարձրացնենք։ Բայց ինչպես։ Դրա համար մեզ օգնության է գալիս գույքահարկի ռեֆորմը։ Երբ որ մենք ասում ենք, որ իջեցնում ենք շահութահարկը եւ իջեցնում ենք եկամտային հարկը, մենք խրախուսում ենք բոլոր աշխատող մարդկանց։ Կապ չունի, դա վարձու աշխատող է, թե բիզնեսով զբաղվող, որովհետեւ մարդը աշխատում է, եկամուտ ունի կամ շահույթ, մենք ասում ենք այդ եկամուտն ու այդ շահույթը ավելի քիչ ենք հարկում։ Դու ոգևորում ես այդ մարդուն, խրախուսում ես այդ մարդուն, բայց երբ որ հարուստ մարդիկ իրենց այդ եկամուտները, օրինակ, բիզնեսից դուրս են հանում եւ վերածում են անշարժ գույքի,
Սա ավելի пассив ներդրում է որպես այդպեսի եւ ըստ էության նոր արժեք չստեղծող։ Եվ այդպեսի պարագայում ավելի արդյունավետ է դու այստեղ նվազեցնես, խրախուսես, այնտեղ ավելացնես։ Հիմա մենք հասկանանք, այնտեղ ունենք ավելացնելու տեղ, թե չունենք։ Եվ դուք շատ լավ նշեցիք մի քանի անգամ աստղաբաշխական ավելացումը։ 16 անգամի մասին էին խոսում նույնիսկ, չգիտեմ որքան։ Ես մի փոքր վարժություն կատարեցի եւ փորձեմ փորձենք հասկանանք ում համար ինչքան է բարձրանում։ Վերցրեցի մի բնակարան, որը գտնվում էր հաղթանակ զբոսայգու տարածքում, այդ մոնումենտի տարածքում, կարծեմ 350 միլիոն դրամ էր իր կադաստրային, ուրեմն, արժեքը, բայց շուկայական արժեքը 2.5 միլիարդ դրամ էր։ Այսինքն մոտ 8 անգամ տարբերություն կար։ Եվ այս տան համար մոտ 6-8 անգամ կբարձրանա գույքահարկի վճարը։ Հիմա մարդ, որը ունի 2.5 միլիարդ դրամանոստուն, անշարժ գույք, նա հարուստ մարդ է։ Վստահաբար։ Վստահաբար հարուստ մարդ է։ Եվ կարծում ենք, այո, արդար է, երբ որ նա շուկայական գնին համապատասխան է վճարելու իր գույքահարկի գույքահարկը։ Հիմա ես նաև վերցրեցի պատահական Արագածոտնի մարզի Արուջ գյուղից մի տուն վերցրեցի, որը վճարել էր 900 դրամ գույքահարկ։ Այս փոփոխության արդյունքում կարծեմ դառնում էր 1250 դրամ։ Այսինքն բարձրանում էր, բայց հասկանալի է, որ մի դեպքում շատ քիչ է բարձրանում եւ մյուս դեպքում հսկայական է բարձրանում։ Եվ եթե մենք այստեղ հսկայական բարձրացումից վերցնում ենք ու այո, այդ նույն Արուջ գյուղի բնակչի համար ենթադրենք, եթե ինքը զբաղվում է տնտեսական գործունեությամբ, շահույթը հարկենք իջեցնում կամ օրինակ ինքը վարձու աշխատող եւ դպրոցում է աշխատում, իր եկամտային հարկնենք իջեցնում, արդյունքում ինքը շատ ավելի շատ շահող է դառնում եւ վերջի վերջո ըստ էության բյուջետային եկամուտներ են գեներացվում, որի արդյունքում օրինակ 16000 դրամից նվազագույն կենսատոշակը բարձրացել են 25500 դրամի։ Սրանից շահում են բոլորը։ Բոլորը անխտիր շահում են։ Կամ զինծառայողների աշխատավարձը 5-ից մինչև 30% բարձրացավ, ընդ որում 5% այդ գեներալիտետի աշխատավարձը բարձրացավ։ Պայմանագրայինների աշխատավարձը մինչև 30%-ով բարձրացավ։ Կամ ուսուցիչների աշխատավարձը 10%-ով բարձրանում է, որը վերջին անգամ 12-13 տարի առաջ է բարձրացել։ Այսինքն մենք պետք է ընդունենք, որ այս փոփոխությունների արդյունքում առաջին հերթին սոցիալապես խոցելի խավերն են շահելու, բայց միևնույն ժամանակ պետք է հասկանանք, որ գլոբալ առումով հարկ վճարելը դա պատվաբեր բան է, եւ բոլորս, անկախ մեր սոցիալական վիճակից, մեկս 100 դրամ, մյուսը 100 միլիոն դրամ, այդ հարկը պետք է վճարենք, բայց դա, նորից եմ կրկնում, դա պատվաբեր բան է, դրանից չպետք է խուսափենք, դրանից չպետք է վախենանք, որովհետեւ այդ վճարված հարկերից պահպան մեր պետությունն ենք մենք պահում եւ ծախսեր ենք կատարում մեր որոնք հանրային ծախսեր, որոնք նաեւ մեզ են ծառայել։ Լավ, այսօր հրապարակվել են մայիս ամսվա տնտեսական ցուցանիշները, եւ ես ինչպես նկատեցի, ըստ այդմ տնտեսական ակտիվության ցուցիչը 7.3% է, ճիշտ է։ Սա սպասված արդյունք է եւ որքանով գոհացնող է։ Որպեսզի հասկանանք գոհացնող է թե ոչ, եկեք ընդհանուր մակրո միջավայրը հասկանանք ինչպեսին։ Նախ եւ առաջ մենք գտնվում ենք ըստ էության հեղափոխության հաջորդ տարում եւ բոլորն են ընդունում, որ հեղափոխության տարում ունենալ 5 նախորդ տարվա մասին է խոսքը, 5.2% տնտեսական աճ, սա լավ ցուցանիշ է, բայց հեղափոխության հաջորդ տարում այո պետք է գերազանցվեն այդ ցուցանիշները։ Իսկ սկզբանե տարբեր գնահատականներով 4-ից մինչև 6% տնտեսական աճ է սահմանված եղել Հայաստանի համար, միջազգային կազմակերպությունները 4%-ի շրջակայքում, մենք մի քիչ ավելի բարձր աճ ենք կանխատեսել, 5-5.2% այդպիսի աճ 2019-ի համար։ Բայց մենք ինչ ունենք առաջին 5 ամսվա կտրվածքում։ Առաջին 4 ամսում, քանի որ տնտեսական աճը 7.1% էր, մայիսի դեպքում տնտեսական ակտիվության ցուցանիշը 7.3, ենթադրելի է, որ ընդհանուր առմամբ այդ 7.1-7.2% տնտեսական աճը 5 ամսվա համար պահպանվում է։ Այսինքն պլանավորված եւ կանխատեսվածից զգալի բարձր տնտեսական աճի ցուցանիշ սա ունենք։ Սա մեկ, երկրորդ կարևոր ցուցանիշը։ Գնաճը մինչեւ 4%-ի սահմաններում էր կենտրոնական բանկը պլանավորել, բայց այս պահին ունենք 2.5%-ի չափ գնաճ։ Այսինքն դրան զուգահեռ մենք ունենք պլանավորածից ավելի ցածր կամ նորմայի շեմում գնաճ։ Սա նույնպես շատ կարևոր ցուցանիշ է, որովհետև
գնաճ չի կարող չլինել, եթե դու ունես տնտեսական աճ։ Եվ եթե գնաճ չի լինում, ապա որպես կանոն դրան զուգահեռ տնտեսության մեջ ռեցեսիա է տեղի ունենում։ Սա նույնպես շատ կարևոր է, եւ այսինքն պետք չէ վախենալ 2-2.5% գնաճից, պետք է վախենալ տնտեսական աճի ցածր լինելուց։ Բացի դրանից, եկեք հիմա հասկանանք այդ 7.3%-ը մայիս ամսվա ինչպես է գեներացվել։ Մասնավորապես արտահանումը աճել է 11.5%-ով։ Սա շատ կարևոր ցուցանիշ է, որովհետև մենք հունվար, փետրվար, մարտ ամիսներին ունենք արտահանման նվազում։ Սեզոնալությամբ չէ պայմանավորված այդ աճը։ Հիմա բացատրեմ, այնտեղ ինչ ներփություն կա։ Ապրիլ ամսին արդեն ունենք 9.9% արտահանման աճ, մայիս ամսին ունենք 11.5% եւ ընդհանուր արտահանումը նախորդ տարվա հունվար, մարտ ամսվա արդեն մենք դրական ենք։ Եթե մինչև հիմա բացական ենք, արդեն մայիսով եկանք դրական սալդոյով։ Այստեղ իհարկե ես չէի ուզենա գնալ անցյալ, բայց եկեք հիշենք 2018-ի հունվարին ինչպես տեղի ունեցավ այդ ռեկորդային աճը։ Չգիտես ինչու Հայաստանը հսկայական քանակով գուլպաներ եւ սառնարաններ էր արտահանել։ Սա հասկանալի է, վերաարտահանում էր տեղի ունեցել, որը մեր վիճակագրական ծառայությունն է ելել։ Այսինքն այդ բազայի վրա էինք մենք որոշակի անգում արձանագրել առաջին ամիսներին, հետո արդեն այդ բազան չկա եւ նորմալ հասկանում ենք, որ 9-10% ուրեմն արտահանման աճ ունենք։ Սա շատ կարևոր ցուցանիշ է, եւ որովհետեւ բովանդակային աճ ենք այս առումով ապրել։ Սա եւ սա այն պարագայը, երբ որ մենք օրինակ ճունենք թեղուտ, թեղուտի հանքահավայրը ըստ էության փակված է, այսինքն հանքարդյունաբերության մեջ ըստ էության մասնաբաժինը շատ փոքր է։ Շինարարությունը ընդամենը 2%-ով է նախորդի համար աճել, որ այսինքն ըստ էության մենք շինարարության հաշվիներ ունենք, որովհետև մենք նախկինում ունեցել ենք բարձր աճեր, որոնք պայմանավորված են եղել շինարարության աճով, ինչը այո տնտեսական աճ է, բայց միայն շինարարության աճը ըստ էության բովանդակային աճ չի ապահովում եւ բնակության եկամուտները կտրուկ չի ավելացնում։ Մենք ունենք RFR-ի աճ 18%, սա շատ լավ ցուցանիշ է։ 14.8% ունենք ծառայությունների աճ, այսինքն երբ որ մենք բացվածքն ենք տալիս, ինչի հաշվին է։ Վերջին ամիսների առաջին անգամ էլեկտրոէներգիայի աճ, ճիշտ է 1%, բայց էլեկտրոէներգիայի արտադրության, եթե էլեկտրոէներգիայի արտադրությունը աճում է, սա նշանակում է, որ արդյունաբերությունն է աճում, որովհետև արդյունաբերությունն է պահանջում էլեկտրոէներգիայի աճ։ Արտադրության աճ ունենք 10.1%, ընդ որում դրա մեջ հիմնական մասնաբաժինը ոչ թե հանքարդյունաբերությանն է, այլ մշակող արդյունաբերությանը։ Սա նույնպես շատ կարևոր ցուցանիշ է։ Հետևաբար, երբ որ մենք ես չեմ սիրում միայն խոսել երկնիշտ տնտեսական աճ ունեցանք, միանիշտ տնտեսական աճ 7%, 5%, ես սիրում եմ բովանդակության մեջ մենք խորանանք, որովհետև այդ շատ կարևոր է, այդ բովանդակությունը ինչպիսին է, որովհետև եթե ավելի լավ է մենք ունենանք 5% տնտեսական աճ, բայց դա լինի արտահանման միտված ճյուղերի հաշվին, քան թե 10% տնտեսական աճ շինարարության եւ ներմուծման հաշվին, դա որովհետև դրանք են, որ ապագայում ստեղծելու են արդյունք։ Եվ այս առումով, երբ որ մենք բովանդակության մեջ ենք խորանում եւ տեսնում ենք ինչ արդյունքներ ունենք, դրանք բավականին հուսադրող են, բավականին լավն են, եւ ընդ որում մի բան եմ ասեմ։ Այս արտահանման աճի մեջ ներգրաված չէ ավտոմեքենաների արտահանումը։ Մենք հիմա գիտենք, որ հազարավոր, ոչ տասնյակ հազարավոր մեքենաներ Հայաստանից գնում են ԵԱՏՄ։ Բայց ժամանակավոր բնույթ է։ Ժամանակավոր է, բայց որևէ կերպ արտացոլված չէ դրանց այդ ցուցանիշների մեջ, որովհետև դա ըստ էության արտահանում չի։ Մարդիկ գալիս են հայկական համարներով, քշում գնում են իրենց երկիր, այս գործընթացը այդպես է լինում։ Ժամանակավոր է, բայց արդյունք է գեներացվում։ Այդ առումով կարծում եմ չհամարենք գերազանց աշխատանք, որովհետև միշտ կարելի ավելի լավը եւ միշտ պետք է սпасել ավելի լավը, բայց ակնհայտորեն մենք ունենք լավ ցուցանիշներ, եւ եթե նայենք, որ 5 ամսվա կտրվածքով ունենք 7%-ից ավել տնտեսական աճ ըստ էության, սա լավ հնարավորություն է տալիս, որպեսզի եկող տարվա, այսինքն 2020 թվականի պետական բյուջեն պլանավորելիս նաեւ այո սոցիալական եւ աշխատավարձների եւ կենսաթոշակների ուրեմն բարձրացման առումով լրջորեն սկսենք մտածել, որովհետև տնտեսական աճն է, որ այդպիսի հնարավորություն է տալու։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Հայկական երկրորդ եթերում խոսքի իրավունքն էր, խոսքի իրավունքից օգտվեց ազգային ժողովի Իմ Քայլը խմբակցության պատգամավոր Գևորգ Պապոյանը, մենք կհանդիպենք, ցտեսություն։